Հաղորդության 2021-26 թվականների ծրագրում առկա է առանձին բաժին՝ Ղարաբաղյան հիմնախնդիր, որտեղ նշված է, թե կառավարությունը ինչպես է տեսնում հակամարտության կարգավորումը։ Մեջբերեմ, Ղարաբաղյան հիմնախնդրի վերջնական կարգավորումը կառավարությունը տեսնում է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հստակեցմամբ հայտնի սկզբունքների և տարերի, այդ թվում ինքնորոշման իրավունքի հիման վրա։ Կրկնում եմ, ինքնորոշման իրավունքի հիման վրա։ 2022 թվականի կատարման ընթացքի և արդյունքների մասին զեկույցում Ղարաբաղյան հակամարտություն բաժին առանձին ընդհանրապես գոյություն չունի։ Լեռնային Ղարաբաղի քաղաքական կարգավորման մասին շատ թեթև ակնարկ Հայաստան-Ադրբեջան բանակցային գործընթաց գլխագրի ներքո, որտեղ գրված է, որ ՀՀ-ի համար էական է ԼՂՀ-ության անվտանգության և իրագրվումների հասցեագրման երաշխավորված մեխանիզմերի ձևավորումը։ Ինչպես տեսնում եք, ինքնորոշման իրավունքի մասին որևէ հղում չկա։ Այստեղ եւ անցյալ չորեքշաբթի ելի ազգային ժողովում դուք ինքնորոշման իրավունքը շատ յուրովի մեկնաբանեցիք։ Ինքնորոշվել, մեջ բառացի մեջ բերում եմ, ինքնորոշվել նշանակում է լինել որևէ տեղ և ինքնորոշման իրավունքի իրացմամբ այդ տեղից տեղափոխվել այլ տեղ։ Նշեմ, որ օրինակ Հելսինկի եզրափակիչ ակտում լրիվ այլ սահմանում կա։ Ելնելով ժողովրդների իրավահավասարության և ինքնորոշման իրավունքի սկզբունքից, բոլոր ժողովուրդները միշտ իրավունք ունեն լիակատար ազատության պայմաններում և ինչպես նրանք ցանկանում են որոշել իրենց ներքին և արտաքին քաղաքական կարգավիճակը առանց արտաքին միջամտության և սեփական հայեցողությամբ իրականացնել իրենց քաղաքական զարգացումը և այլն։ Խնդրեմ հստակեցնել, եթե ինքնորոշման ձեր այդ սահմանումը կար 2021 թվականին, ինչու այս գրքում ձեր ծրագրի մեջ դա չկար, ինչու հայտնվեց 22 թվականին և 21 թվականին նույնպես չկար, և վերջիվերջո խնդրում եմ առանց, ինչպես դուք ասեցիք, երկիմաստությունների և որոգայթների ներկայացնել, թե Ղարաբաղի ապագա կարգավիճակը դուք որտեղ եք գտնվում։ Չէ՞ որ 2018 թվականից սկսած դուք ասում եք, որ այդ որոշումը, լուծումը պետք է ընդունելի լինի Հայաստանի, Ադրբեջանի և Ղարաբաղի ժողովուրդների համար։ Խնդրեմ նշել, կրկնում եմ, առանց երկիմաստությունների և որոգայթների, թե որն է ձեր պատկերացմամբ Ղարաբաղի ապագա կարգավիճակը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ պարոն Խաչատրյան հարցի համար։ Ինչպես նկատեցիք, ես իմ ելույթում անդրադարձ ունեցա թեմային, բայց այդ անդրադարձի մեջ կար հետևյալ նյուանսը, որ ես այսօր պիտի փորձեմ տալ այնպիսի ձևակերպումներ, որոնք մեզ օգնեն ոչ թե քաղաքական բանավեճի վրա կենտրոնանալ, այլ հարցի էության։ Այսինքն, և այդ հարցին ես մասամբ պատասխանեցի, բայց հիմա էլ կպատասխանեմ և պիտի խնդրեմ, որ կենտրոնանանք հարցի բովանդակության վրա, ինչքան էլ դժվար է, և ես էլ կփորձեմ այնպես անել, որ իշխանություն ընդդիմություն բանավեճի տրամաբանության մեջ չլինի, պիտի խնդրեմ, որ դուք էլ նման կերպ վերաբերվեք։ Դուք խոսցիք Հելսինկյան եզրափակիչ ակտի մասին և շատ ճիշտ նշեցիք ժողովուրդ բառակապակցությունը։ Ամբողջ խնդիրն այն է, հիմա ուղղակի այլ կերպ չեմ կարող ձևակերպել, ինչ անեմ, շատ եմ ուզում այլ կերպ ձևակերպել, որ 2018 թվականի առկա բանակցային ժառանգության մեջ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդ հասկացություն գոյություն չունի և կա Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչություն հասկացություն։ Հասկանում եք, այս բառերը շատ կարևոր են։ Ժողովուրդը, այո, Հելսինկյան եզրափակիչ ակտով, մնացած բոլոր ակտերով սահմանադիր սուբյեկտ է։ Բնակչությունը սահմանադիր սուբյեկտ չէ, այսինքն ինքնիշխանության սուբյեկտ չէ։ Եվ ես ասում եմ, եկեք լավ, ցավոք մենք այդպես էլ հնարավորություն չունեցանք դրմփակ ռեժիմում այս հարցերը քննարկելու, չնայած ես 2021 թվից հետո մի քանի անգամ այդ հրավիրել եմ, ես ցավում եմ, որ ես ամեն ինչի մասին պետք է ստիպված եմ խոսել հրապարակային, բայց ուրիշ տարբերակ չկա, որովհետև վերջո պետք է պարզաբանվի այդ հարցը։ Ես շատ կուզեի, որ մենք, ես այս հայտարարությունները դրմբաց անելուց առաջ ձեր փաստարկները և
խոսենք եւ տեսնենք դուք ինչ եք ասում, չնայած հրապարակային հայտարարություններին հետեւում եմ։ Հիմա ինքնորոշում։ Երեք պրոբլեմ կա, բայց ես էլ եմ ժամանակը խախտելու կամ եթե դուք կարձագանքեք, որպեսզի ամբողջական պատասխանեմ։ Առաջին արձանագրում, եթե ասում ենք ինքնորոշում, ումից եւ որտեղից ենք ինքնորոշվում։ Որտեղից ենք ինքնորոշվում։ Օրինակ ինչի չենք ասում Հայաստանի Հանրապետությունը ինքնորոշվի։ Որտեվ Հայաստանի Հանրապետությունը ինքնորոշվել է 1991 թվականին նույն Ալմատայի հռչակագրով, ումից է ինքնորոշվել։ Խորթային Հայաստանից, որտեվ եղել է Խորթային Հայաստանի մաս։ Մենք ասում ենք ներողություն, հա, Խորթային Միության մաս։ Հիմա մենք, ես նախորդ անգամ ասացի, էլի ասացիս մեջ մեղադրանք կա, բայց մեղադրանքը չի էական։ Ես ասացի, որ այս հարցին 2007 թվականից առաջ ունեցել ենք մենք հայցակարգ, հայկական կոնցեպտ է եղել։ Ինչքանով է դա, ես բովանդակությունը, կոնցեպտ է եղել հետևյալը, որ Լեռնային Ղարաբաղն է Հայաստանի, Ադրբեջանի, մյուսների նման ինքնորոշվում է Խորհրդային Միությունից, եւ եղել է թեզ, որ Լեռնային Ղարաբաղը երբեք չի եղել Ադրբեջանի կազմում, եւ դա եղել է, այսպես ասած, հայկական կոնսենսուսային դիրքորոշում։ 2007 թվականին իհայտ են եկել Մադրիդյան սկզբունքները, որտեղ արձանագրվել է, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտումը եւ ոչ գործընթացը պետք է համաձայնեցվի Ադրբեջանի հետ։ Ինչու պետք է համաձայնեցվի Ադրբեջանի հետ, եթե մենք Լեռնային Ղարաբաղը չենք ճանաչում Ադրբեջանի մաս, եւ Մադրիդյան սկզբունքներով մենք Լեռնային Ղարաբաղը, հասկանեք, չեմ ուզում ոչ մեկին մեղադրեմ, լավ, ես եմ մեղավոր, ենթադրենք ես եմ ընդունել Մադրիդյան սկզբունքները, մենք Լեռնային Ղարաբաղը ճանաչել ենք Ադրբեջանի մաս, եւ այս ոչ պատերազմները տեղի են ունեցել, մի բան, ես տեղա, որ անդադ ակնարկում եմ, ասում եմ, ժողովրդ, պրոբլեմա, երբ որ մեր բանակցային բովանդակությունը եւ մեր հանրային խոսույթը չի բռնում իրան, մենք ճանաչել ենք, բայց չենք ասել, եւ բոլոր կռիվները, պատերազմները, ամեն ինչը դրա հետ է կապված եղել։ Հաջորդ արձանագրումը, մենք որ ասում ենք ինքնորոշում, ով է ինքնորոշման սուբյեկտը, կամ ընդհանրապ ինքնորոշման սուբյեկտը, էլի նախորդ ինքշաբթի ներողություն, չորեքշաբթի ձեր բացակայության բացի, ինքն որոշում, այսինքն ով որ ուզում է որոշվի, ինքնա հանդես գալիս։ 98 թվականին ես Լեռնային Ղարաբաղը դուրս եմ թողել բանակցային գործընթացից։ Երբ որ ես Լեռնային Ղարաբաղը 98 թվականին լինելով Հայաստանի թիվ 1 բանակցողը դուրս եմ թողել բանակցային գործընթացից, այդ ինքնորոշումը մնացել է Հելսինկյան եզրափակիչ ակտում գրած, մոտավորապես սառույցի նման մի բան է դարը։ Հիմա շատ լավ, էսա իրողություն, ես ինչ եմ ասում էսօր, հիմա ես, նայեմ իմ սխալն է, հիմա իմ սխալ, ես է կենլեմ 2018 թվին, ես էլ չեմ արե դա, ես էլ եմ սխալ արե, բայց ես էլ, որովհետև ես էլ այդ ընդհանուր տրամաբանության մեջ նայեմ, ոնց կլինի սենց, բայց տենց է, ես էսօր ինչ եմ ասում, ասում եմ, եկեք որոշենք, կամ առերեսվում ենք, կամ եթե չենք առերեսվում, ուրեմն եկեք արձանագրենք ինչ ալնելու, եկեք պատրաստվենք, եկեք, ես համաձայն չեմ դրա հետ, որովհետև այն ժամանակ էլ ասում են, բա դու բան ես, դու ես այդտեղ, բա չգիտեիր ինչ ա կատարվում, մենք ասենք, թե տեղեկատվություն չունենք, ես հիմա տեղեկատվություն ունեմ, վերլուծություն ունեմ, եւ ասում եմ, եթե մենք այս իրողության հետ չառերեսվենք, չի ստացվելու։ Դուլ տանք արձագանքի, պարոն Ներողություն եմ խնդրում, ժամկետ։ Պարոն Խաչատրյան, արձագանքի համեցեք։
Am Pașnian, duc asume că vor iete în Arabaghi Luțman Tarbelac, Jovortin, că nerca asne. Cam pe sfârșit, din muțiune în Arabaghi Luțman Tarbelac, Jovortin, nerca asne și n-a ca ațiun pe etici. Câte că zeira asta, tramba în cea în campilii să poate să meci, că ce mă s-o pestățiun, sofism. E veți numesc că este tramba în acantez, e vrea te suțiune scarul. Duc ignoroșumă, e va încă hațumă. Havasare stume, voci, ignoroșumă. Micul se zed sa amal map, nișan acum, anca hațiun, bați Helsinki, sa amal map, la rivul Rijbana, nișan acum. Oinac Helsinki s-a mamplat în acum, e sol, hai jurte care va ignoroși, e voroși voi în aileva sa în abhortana ca nara pe tuci un pe ce al pe ca teocrație. Bat sarța ca pe scapciune, e sol va viceapă. E sol, hai jurte care va dăni e ignoroși. Da, Helsinki e za pachici acti, voci, trambanuțiune, uțiorți că zbunchi. E grortă, e grortă. Եթե ինքնորոշման իրավունքը ասում էր, այսօր ուրեմն Ղարաբաղն Ադրբեջանի կազմում է, ընդունենք որպես ելակետ, հետո թող ինքը ինքնորոշվի, Ադրբեջանն ինչի էր այդքան դեմ է սկզբունքին։ Միգուցե ավելի ճիշտ կներ այսօր մեզ բացատրելու փոխարեն, որ ինքնորոշում նշանակում է այսօրվա պահին ֆիքսենք, որ ինքը Ադրբեջանն է, հետո սկսենք խոսել։ Միգուցե Իրան դա բացատրեիք, ասեիք, Իլհամ, Արի ընդունի, որ ժողովրդի ինքնորոշման իրավունքի վրա թող էս խնդիրը լուծվի, հետո կմտածենք, որովհետև Հայաստանը միշտ խոսում էր ինքնորոշման իրավունքի մասին, Ադրբեջանը միշտ խոսում էր տարածքային ամբողջականության մասին, հակա այս երկու թեզերի բախման վերաբերյալ շատ համապարփակ կարծիք էր տվել արդարադատության միջազգային դատանը Կոսովոյի վերաբերյալ, բայց եւ այնպես խնդրում եմ առանց որոգայթների եւ ինչ եք ասում, ներողություն, երկիմաստությունների այլի ասեմ, որն է այսօրվա ձեր պատկերացումը և ինչու ձեր այսօրվա պատկերացումը չէր արտացոլված 21 թվականի ծրագրի մեջ, 21 թվականի նախընտրական ծրագրի մեջ, 18 թվականի դեկտեմբերի նախընտրական ծրագրի մեջ, 19 թվականի կառավարության ծրագրի մեջ, շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, ես չեմ ուզենա որևէ կերպ իմ պատասխանով ձեզ այսպես ասած նեղացնել կամ վիրավորել, խնդրում եմ ճիշտ հասկացեք, ես այդ մտադրությունը չունեմ, բայց այն ձեր խոսքի արձագանքի առաջին հատվածում ինչ ասեցիք, ճշգրիտ Ադրբեջանի դիրքորոշումն է ողջ բանակցային գործընթացի ընթացքում, որ ինքնորոշում դուք ասցիք, չէ՞, ինքնորոշում ոչ նշանակում անկախություն, ինքնորոշում ոչ նշանակում պետություն, ինքնորոշում նշանակում է, որ մենք խորհրդարանական բան չենք ուզում, այլ ուզում ենք, իրանք էլ էին այդ ասում, ասում էին ինքնորոշում ոչ նշանակում, որ պետք է անկախ պետությունը լինի։ Երկրորդը, ընդ որում, հիմա ինչ որ ասում եմ, նաև ընդունվել է հայկական կողմից, ասում էին, բայց մի ռոպե, ինքնորոշման սուբյեկտ հո մենակ Լեռնային Ղարաբաղի հայերը չեն, ինքնորոշման սուբյեկտ են նաև Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցիները, եւ իրանք էլ պետք է որոշեն, եւ հետեւաբար դրա համար է, որ ժողովուրդ, բնակչություն, այդ տերմինաբանությունը ես ասում եմ, ինչ վերաբերվում է աներկբային, իրականում աներկբա իմ դիրքորոշումները ես արտահայտել եմ 2019 թվականից, ես այն ժամանակ եմ ասել, որ Լեռնային Ղարաբաղի հարցի բանակցողը իմ կարծիքով պետք է լինի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ներկայացուցիչը, որովհետև Լեռնային Ղարաբաղի ժողովրդին չի քվեարկել մեր խորհրդանական ընտրություններում, ես մանդատ չունեմ, լեգիտիմ մանդատ չունեմ ներկայացնելու դա, եւ այդ դիրքորոշումները շահունակաբար եւ անընդհատ արտահայտվել են։ Ես ոնց որ թե բաց թողեցի աներկբա ինչ պետք է հայտարարեի, ես ասում եմ ցանկացած, ես ապագա կարգավիճակ ցանկացած, բայց ես ասում եմ ապա հենց ինքնորոշման ձեր ասած թեզի տրամաբանության մեջ միչև այսօրվա կարգավիճակ չֆիքսես, ապագա կարգավիճակի մասին չի կարող ընդհանրապես խոսք լինել, այդ պրոբլեմի մեջ ենք եղել, որովհետև հենց ձեր նշածը դա է նշանակում, եւ մադրիդյան սկզբունքներով դա ընդունվել է։ Հա, Միչայլոս, Կոսովոյի մասին կարևոր բան ասցիք, ես ներողություն եմ խնդրում, պիտի արձագանքեմ, ինչ ասել բանի ուրեմն արտադատության միջազգային դատարանը Կոսովոյի գործով, որ ասել է, որ
Այո, այո, որ պետք չի մետրո, ինքը պարտավոր չի մետրոպոլիային դիմել, եւ այդ մասին խոսեց Ռուսաստանի նախագահը Ուկրաինայի դեպքերի իրադարձությունների կոնտեքստում։ Եվ ինձ այդ ընթացքում նաև արձագանքներ եղան Հայաստանի Հանրապետությունում։ Ինչ ասեց, ինքը ասեց, որ ռեգիոնը ինքնորոշման համար պարտավոր չի դիմել մետրոպոլիային։ Եվ այն ժամանակ դեն շատ մեծ քննարկում եղավ։ Ոչ մեկ չնկատեց, բայց 2007 թվին մադրիդյան սկզբունքներով մենք արդեն ընդունել ենք, որ պետք է իրանց հետ համատեղ անենք, միակողմանի չի լինելու դա։ Բայց ես հետ եմ ասում, հարգելիներս, ասում եմ 2007 թիվը միջև ուրիշ կոնցեպտ է եղել։ Ես չեմ ասում, որ այդ կոնցեպտը բան էր, բացարձակ էր, կատարյալ էր։ Ես չեմ ուզում, ասում եմ, չեմ այսօր գոնե չեմ ուզում որևէ մեղադրական կոնտեքստ հնչի, որովհետև այդ ժանրը միշտ բերում է բանի, վեճի, աղմուկի, կռվի։ Այդ արել ենք, ենթադրում եմ, էլի կանենք, բայց այսօր ասում եմ, եկեք հարցը